Բաքուն ու Անկարան համոզել են Մոսկվային, մնում է համոզել Փաշինյանին, Երևանին ֆոկետրուն գրում է։ Հետպատերազմական շրջանում Ադրբեջանը հանդես է եկել Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման մի շարք առաջարկներով, բայց մինչև այժմ Երևանից պատասխան չի ստացել։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը աշխարհի COVID-19-ից հետո ֆորումում իր ելույթում։ Ալիևը հերթական անգամ շեշտել է, որ հակամարտությունը լուծված է և Ադրբեջանն առաջարկել է սկսել Հայաստանի հետ սահմանազատ և սահմանագծման գործընթաց երկու երկրների տարածքային ամբողջականությունն ապահովելու համար։ Այդ ամենը համապատասխանում է միջազգային նորմերին, բայց ցավոք այդ հարցն էլ առայժմ լուծում չի ստացել, ասել է Ալիևը։ Նրա խոսքով Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործում Ադրբեջանն առավելագույն կերպով կառուցողականություն է դրսևորում։ Եվ դա չնայած այն բանի, որ երկրի տարածքը մոտ 30 տարի գտնվել է օկուպացված և ենթարկվել է ավերվածությունների։ Մենք պետք է նայենք ապագային և ապահովենք, որպեսզի այն լինի կանխատեսելի, ինչպես նաև պատրաստ լինենք լայնածավալ գործակցության, ասել է Ալիևը։ Նա նաև ընդգծել է, որ իրավիճակի հետագա զարգացումը կախված կլինի Հայաստանից։ Մեր դիրքորոշումը միանգամայն հստակ է։ Մենք պատրաստ ենք սկսել բանակցություններ և ստորագրել հաշտության պայմանագիր։ Մենք ցանկանում ենք թերթել այս էջը և որոշել սահմանները, բայց ինչպես տեսնում եք, Հայաստանից պատասխան չկա։ Կարելի է ասել, որ մի ամբողջ տարի նրանք լռություն են պահպանում։ Ես կարծում եմ, որ նրանք չեն կարողանա դիմադրություն ցույց տալ Ադրբեջանի կառուցողական դիրքորոշմանը։ Եթե բանակցությունների բազում տարիների ընթացքում նրանք մեզ լսեին, իրենց նորմալ մարդկանց պես պահեին, ապա հիմա այս ամենը չէր լինի, ըստ Արավոտ կետեյեմի, ասել է Ալիևը։ Ինչ է կատարվում հաղթանակած պատերազմի էջը փակած, Ղարաբաղյան հակամարտության էջը փակած Ալիևի հետ, որ այսպես գրեթե խնդրում է Հայաստանին հաշտության համաձայնագիր կնքել, սահմանները որոշել։ Առհասարակ Փաշինյանի իշխանությունը քաղաքական էլիտան ունի բացատրություն, թե ինչու են շտապում Անկարան ու Բաքուն, ու ինչպես երևում է Ռուսաստանին էլ են համոզել Հայաստան-Ադրբեջան սահմանազատման գործընթացն հարակավարտին հասցնել։ Ամեն շաբաթյա մամլո ասուլիսներում ՌԴ ԱԳՆ խոսնակ Մարիա Զախարովան հենց սահմանազատման գործընթաց առաջ տանելու անհրաժեշտության մասին է խոսում։ Հետևաբար Զանգեզուրի միջանցքն է շտապեցնում Ալիևին ու Էրդողանին, թե Անկարան ու Բաքուն հաշտության թուղթ են ուզում, որ ՌԴ խաղաղապահներին դուրս հրավիրեն Լեռնային Ղարաբաղից ու նոր հարձակման անցնեն։ Թուրքիայի նախկին վարչապետը բացում է փակագծերը։ Հայաստանի Հանրապետությունն արագ պետք է որոշի, Best Times Կետրուն գրում է։ Հայաստանն այլ երկ չունի Թուրքիայի հետ կապերը կարգավորելուց բացի։ Այս մասին ասել է Թուրքիայի նախկին վարչապետ, ազգային մեծ ժողովի նախկին նախագահ պատգամավոր Բինալի Յելդերեմը։ Նրա խոսքով օկուպացված ադրբեջանական տարածքների ազատագրումը դադարել է Թուրքիայի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման պայման լինել։ Այժմ Հայաստանը պետք է վճռականություն ցուցաբերի, որպեսզի Ադրբեջանի հետ համատեղ աշխատի հարավային Կովկասի տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման համար։ Թուրքիան պատրաստ է կարգավորել հարաբերությունները Հայաստանի հետ, բայց դա կախված չէ միայն մեկ կողմի ցանկությունից։ Հայաստանն այլ ելք չունի Թուրքիայի հետ կապերը կարգավորելուց բացի։ Մեր ժողովուրդները ապրել են կողք կողքի, պետք է, որպեսզի հայ ժողովուրդը իր ձեռքը վերցնի երկրի ապագայի պատասխանատվությունը, ասել է Յելդերեմը։ Հիշեցնենք, որ Թուրքիան անմիջական մասնակցություն է ունեցել Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի դեմ Ադրբեջանի ագրեսիային։ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման Թուրքիայի առաջադրած պայմանը հրաժարումն էր հայոց ցեղասպանության ճանաչման պահանջից։ Ամերիկացի սենատոր Ռոբերտ Մենենդեսի կարևոր առաջարկը, englishnews.com-ը գրում է։ ԱՄՆ-ի սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդես այսօր ներկայացրել է փոփոխություններ, որոնք փաստացիորեն արգելափակում են ԱՄՆ-ի ռազմական օգնությունն Ադրբեջանին։ Այս մասին տեղեկացնում է ԱՄՆ Հայդատի հանձնախումբը։ Փոփոխությունը վերացնում է 907-րդ հոդվածի նախագահական լիազորություններին վերաբերող բոլոր հղումները, դրույթ, որն առաջին անգամ դրվել է 2001 թվականին և օգտագործվել ԱՄՆ հաջորդ նախագահների, այդ թվում նախագահ Բայդենի կողմից։ Նույնիսկ 2020 թվականին Հայաստանում Արցախի դեմ Ադրբեջանի դաժան ագրեսիայի հետևանքով 907 հոդված Ադրբեջանին ռազմական աջակցության մասին է։ 2016 թվականից ի վեր ԱՄՆ-ն ավելի քան 120 միլիոն դոլարի ռազմական օգնություն է տրամադրել Ադրբեջանին, ի դեմս կոնգրեսի անդամների, որոնք երկար ժամանակ ահազանգում են տարածաշրջանում Ալիևի ռեժիմի ռազմատենչ գործողությունների մասին։ Սենատոր Մենենդես առաջարկել է նաև երկրորդ փոփոխությունը, որով պահանջվում է ԱՄՆ պետք քարտուղարությունից և պաշտպանության նախարարությունից զեկույց ներկայացնել Թուրքիայի կողմից հարվածային անօթաչու թռչող սարքերի արտահանման մասին։ Մենենդեսը որպես օրինակ ներկայացրել է Ադրբեջանի կողմից 2020 թվականին Արցախի դեմ թուրքական բայրաքթար անօթաչու թռչող սարքերի կիրառումը։ Այդ սարքերի կիրառումը խախտում է ԱՄՆ-ի զենքի արտահանման օրենքը։ Ռուսպի
փիլիսոփա եւ գրող Միխայիլ Վելլերը ադրբեջանցիներին բացատրում է, ինչու է Ղարաբաղը պատկանում հայերին։ Հզոր խոսքեր։ englishnews.com-ը գրում է. Ռուս գրող եւ փիլիսոփա Միխայիլ Վելլերը ադրբեջանցիներին բացատրում է, ինչու է ԼՂ-ն պատկանում հայերին։ Ես ձեզ ազնվորեն կասեմ, ես եղել եմ Ադրբեջանում մեկ անգամ եւ դա եղել է 1000 տարի առաջ։ Եթե ոչ 1000, ապա կարող է մոտ 40 տարի առաջ։ Ինչու 40? 1980 թվականին Օլիմպիական տարի էր։ Գիտեք, ես այնտեղ վատ խոսք չեմ ասել։ Հիանալի բարեհամբույր բարի հյուր ընկալած։ Եվ մարդիկ հպարտությամբ են ասում, որ մեզ մոտ բոլոր ազգերն ապրում են։ Ադրբեջանցիներ են ապրում, ռուսներ, հայեր, հրեաներ, թաթարներ, բոլորը խոսում են ռուսերեն, ինչպես Մոսկվայում կամ Լենինգրադում։ Միանշանակ վատ ժողովուրդներ չկան, դա պարզ է։ Իսկ հա ժողովուրդների միջև հարաբերությունները սարսափելի են լինում։ Ու այստեղ ադրբեջանական քարոշչությունը, ես ձեզ ասեմ, վստահեցնում եմ, աշխատում եմ, հասկանում եք, Ադրբեջանում կյանքը շաքար չէ։ Ինչքան ադրբեջանցիներ են աշխատում ՌԴ-ում, Մոսկվայում, ինքներդ գիտեք։ Դրանք հիմնականում լծված են ՀՀ-ի հանդեպ ապատելությամբ։ Նրանք ասում են, որ իհարկե շատ դժվար է, աշխատանք չկա, փող չկա։ Նրանց ասում ես, դե ինչպես, դուք ունեք նավթային ծածկոցներ, իսկ նրանք պատասխանում են, Ալիևների ամբողջ ընտանիքը գրավել է, ժողովրդին ոչ մի բան չի հասնում։ Երբ ժողովուրդը թալանված է, նրանց պետք է ապատելություններ շնչեն այլ ազգի հանդեպ, ու այդ ժամանակ նա չի ատի քեզ։ Դա եղել է ամբողջ պատմության ընթացքում, ու ահա ապատելություն են ներշնչում հայ ազգի հանդեպ։ Ինչ են հայերն ասում։ Ասում են, որ նրանք այդքան հին են, ասում են, որ իրենք առաջին քրիստոնյաներն են, ասում են, որ այստեղ ապրել են հազարավոր տարիներ։ Ուշագրավ փաստեր։ Ի վերջո, ով է նախապատրաստել Հայաստանի դեմ 2020 թվականի բազմազգ ագրեսիան։ Արմեն Այվազյան, facetime247.com գրում է։ Մատենադարանի ավագիտ աշխատող Արմեն Այվազյանի Facebook-յան գրառում է։ Իսրայելի հետախուզական Մոսա ծառայության 48-ամյա վետերան Ուզի Արադը, ով 1990-ական թվականների սկզբից մինչև այսօր եղել է Ադրբեջանի հետ Իսրայելի բուրը ռազմաքաղաքական հարաբերությունների հորձանուտում, ուշագրավ փաստեր է բացահայտում, թե ի վերջո ով է նախապատրաստել Հայաստանի դեմ 2020 թվականի աշնան իրականացված բազմազգ ագրեսիան։ Այսօր ՆԱՏՕ-ի և ԱՄՆ-ի գիրկը մեզ կուրորեն հրող խմբերի աջակիցները թող ուշադիր կարդան, հատկապես հետևյալ ընդարձակ մեջբերումը, և հասկանան ՆԱՏՕ-ի և ԱՄՆ-ի դերը մեր դեմ սանձազերծված ու դեռ շարունակվող ցեղասպանական պատերազմում։ Վերջին 24 տարիների ընթացքում ավելի քան 50 իսրայելցի բարձրաստիճան հրամանատարներ ՆԱՏՕ-ի հովանուներքո և Թուրքիայի հետ սերտ համագործակցությամբ կարողացել են վերակառուցել և կազմակերպել Ադրբեջանի ռազմական կառույցը։ Ադրբեջանի ռազմական զենք վաճառելը անօթաչութրչող սարքերի արտադրության առաջադեմ գործարանների կառուցումը, Ադրբեջանի բարձրագույն ռազմական հրամանատարների համար 146 վերապատրաստման դասընթացների անցկացումը և բազմակի գաղտնի տարեկան համատեղ զորավարժությունների անցկացումը Կասպիս ծովում, հարավային Ադրբեջանում և Հայաստանի հետ սահմաներում Թել Ավիվի և Բաքվի համագործակցության հիմնական ոլորտներից են։ Ադրբեջանի անվտանգության ծառայության շենքի մեկ հարկում Մոսադից սպաների տեղակայումը ԱՄՆ կենտրոնական հետախուզական վարչության և հետաքննությունների դաշնային բյուրոյի գործակալների կողքին աննախադեպ է։ Որևէ այլ երկրում նման բան չկա։ Նկատի ունեցեք, որ այս իմ նշածից ոչ մեկն այլևս գաղտնիք չէ։ Իհարկե կան բաներ, որոնք մենք չենք կարող քննարկել։